Բարև ձեզ, եթերում է զրուցակցի Սյուր հաղորդաշարի երթական թողարկումը։ Իմ զրուցակիցը սրտաբան, ակադեմիկոս, Սրտաբանության ինստիտուտի տնօրեն Կարլեն Ադամյանն է։ Մենք եկել հասել ենք Սևանի ԱՊ եւ պարոն Ադամյանը ինձ հյուրընկալում է այստեղ, ինչու որոշեցիք հյուրընկալել ինձ այստեղ։ Որտեւ գիտեք, առաջ երթին սրտի մասին եմ մտածում, այս տարի ես չեմ հանգստացել, ոչ միայն այս տարի, վերջի տարիներս չեմ հանգստացել եւ միակ տեղը, որտեղ ես Երևանին մոտ գտնվող Հայաստանին միակ տեղը, որտեղ ես իսկապես հանգիստ եմ զգում, դա Սևանն է։ Այսինքն պիտի ընդհատել այս պահին ձեր սիրտը հանգիստ է զգում։ Ինչ է նշանակում սիրտը հանգիստ է զգում։ Սիրտը ամենամեծ աշխատավորն է աշխարհում, այդպիսի օրգան, այդպիսի փոքրության, բրունցքի մեդուցան, այդ մկանային կծիկը օրը արտամղում է 5-7 լիտր արյուն։ Եվ եթե իր կյանքի ընթացքում 70 տարի մարդը ապրում է, 70 տարվա ընթացքում նա 100 000 տոննայից տոննաներից ավելի արյուն է մղում։ Իսկ ինչպես է պատահում, որ մի օր այդ սիրտը սկսում է վատ արյուն մղել, ասենք մարդը մեծ տարիք չունի, 30-35-50, ուծե մի փոքր ավելի, բայց այդ մարդու սիրտը սկսում է դանդաղ արյուն մղել, ինչ է դա նշանակում, ինչու է այդպես ստացվում, ինչն է խանգարում այսօր առավել ևս։ Ժամանակի մեջ սա պարոն Երիցա, շատ բարդ հարց եք տալիս, որովհետև այդ հարցին պատասխանեմ ես երկար, պետք է ես ուզում եմ կարճ պատասխանել։ Բազմաֆակտորային գործոններ կան, որոնք ազդում են սրտի աշխատանքի վրա։ Այդ գործոններից առաջինը ասեմ, որ հիպոդինամիան, մարդիկ, երբ այսպիսի ստրեսի պայմաններում, ամենօրյա ստրեսի պայմաններում մարդիկ չեն շարժվում, չեն օգտագործում իրենց կմախքային մկանները։ Իսկ հիմա ժամանակակից գիտությունը, առաջինը բնությունն է, արդեն երբ աստված ասեմ կամ բնությունը երբ ստեղծել է մարդուն, այնպես է որոշել, որ մարդը պետք է կմախքային մկաններով աշխատի, որպեսզի նրա սիրտը նույնպես զարկանա, սրտամկանը, ինչպես կմախքային մկաններն են, որպեսզի նրան ծառայի իր ամբողջ կյանքի ընթացքում։ Իմիջիայլ Սևանը երբ եք սիրում, տեսեք ինչ գեղեցիկ անդրադարձում է, երբ որ Սևանը ուրախ է այսպես։ Սևանը իհարկե ամառն է շատ սիրելի, աշնանը և վաղ կարնանը մի քիչ տխուր է, չնայած իր բոլոր եղանակներին ինքը գեղեցիկ է, բայց ամառը հրաշալի է։ Իսկ եթե մարդ իրեն հանգիստ է պահում, ասենք տրամադրում է հանգստի, մի ծանոթ ունեի, պրոֆեսոր մոսկվացի, ասում էր, երբ որ ինչ որ անհանգստությունն է, սրտից ներողություն խնդրի։ Այսինքն եթե մարդ իր սրտից ներողություն է խնդրում, կարող իրեն տրամադրել հանգստի և կարող է նա սիրտը մի քիչ հանգիստ լինել, այն դժվարությունները չունենալ, որ երբեմն պատահում է և գալիս են ձեր կենտրոն, դիմում են բժշկի։ Իհարկե, մեր հիվանդություններից մեծամասնությունը սկսում են յարդային լարվածությունից։ Սկզբից լինում է ստենիկ նարդային լարվածություն և նա սրտամկանին նոր պահանջներ է ներկայացնում, սրտամկանին ստում է ավելի աշխատել, և այդ ժամանակ սիրտը հնարավոր է, որ շատ ավելի մեծ աշխատանք կարողանա կատարել նույնիսկ քան նորմայում, բայց եթե այդ նարդային ստրեսները շարունակվում են, քրոնիկի են վերածում, ապա գալիս են աստենիկ նարդային լարվածություն, որի ժամանակ սիրտը արդեն կարող է թավաճանել մարդուն։ Պարոն Ադամյան, ինչպիսին այսօր Հայաստանցում իչին սիրտը, երբ եթե գուննակ վիճակագրություն, եթե փորձեմ այս իմ արտահայտությունը ավելի բարձրացնելու, ինչպիսին է սրտային հիվանդությունը այսօր Հայաստանում։ Ցավով պետք է ասեմ, որ ես ունեմ հետազոտություններ եւ 83-85 բարվոք տարիներին Հայաստանում, թե ինչպիսին էր հիվանդությունը, մահացությունը, հաշմանդամությունը սրտի հիվանդություններից։ Եվ հիմա վերջին 3 տարիներից Երևանում կատարեցինք սրտամկանի ռեգիստրի այդ մեծ հետազոտությունը, ես ցավով ասեմ, որ նկատում ենք ինչպես հիպերտոնիկ հիվանդության, այնպես էլ սրտի իշեմիկ հիվանդության, սրտի հանգարծամահության ռեգիստրը, սրտի և ուղեղի կաթվածի շատացման միտում։ Ձեր կարծիքով ինչ կարելի է անել, որ փրկել մարդկանց, գիտեք, որ այսօր կաթվածները շատ են, մարդը երեք կար այսօր չկա։ Եվ վիդաժան բան է ստացում, կիսաց ստեղծագործություն, նպատակներ, երազանքներ, մի խոսքով ինչ պետք է անել, որ մարդու սիրտը իրեն երկար ծառայի, գուցե մինչև հիվանդանոց հասնելը։ Ասեմ, առաջի այստեղ աշխարը որոշել է այդ հարցերը, այստեղ այն գործոններն են, ռիսկի գործոններն են, որոնք պետք է հանել այն ռիսկի գործոնները, որոնք ազդում են սրտի աշխատանքի վրա և կրճատում հաստորեն մարդու կյանքը։ Դա
հիպոդինամիան է, ասեցի, քիչ շարժվել է, ծխամոլությունն է, և ոչ ճիշտ սնվել է, սնվելու կուլտուրան։ Հիմա քաղաքակիրթ երկրներում այդ հարցը փաստորեն որոշվեց, և այնպիսի քաղաքակիրթ երկրներ կան, Ամերիկայում, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում 3 տասնամյակում սրտի հիվանդություններից իջեցրեցին մահացությունը 50%-ով։ Երբ 3 տասնամյակ առաջ մի միլիոն մարդ էր մահանում Ամերիկայում սրտի հիվանդություններից, ապա այսօր 500,000-ով ավելի քիչ է մահանում։ Հիվանդացավ մարդը, գալիս է ձեզ մոտ, հետազոտության դժվարություններ ունի, իհարկե աշխարհում նաև ընդունված է վիրահատության ձևը, երբ որ փորձ է արվում մարդկանց փրկել։ Դե չեմ սխալվում, այսօր Հայաստանում հրատապ վիրահատության կարիք ունի ավելի քան 2000 մարդ։ Այդ պարագայում ինչ պետք է անել գոնե հիվանդացածներին փրկելու համար։ Էլի չափազանց դժվար հարց տվեցիք, որտեվ հիմա դեռ առաջներ, հիմա շատ մեծ տոկոսով հիվանդներ է, որ կարիք ունեն վիրաբուժական բուժման, մանավանդ իշեմիկ հիվանդության դեպքում կարոնար այդ շունտը տնելու համար։ Հիմա Փարքասու Երևանում կան կենտրոններ, որոնք գործում են, բայց մի ծանր հարց կա, այդ կենտրոնները լրիվ ծավալվածությամբ չեն գործում, և երկրորդը համարյա բոլորը վճարով են, և ես հիմա հարց եմ բարձրացնում նույնիսկ Գերագույն խորհրդ ազգային ժողովի, մեր հանձնաժողովի ղեկավարի առաջ, մեր նախարարի առաջ, չկա զրին, այդ դուք ասեցիք ինչ պետք է անել մարդկանց պաշտպանելու համար, ճիշտ է, ինչ որ տոկոս ես հասկանում եմ, որ պետք է դա գնվի և դա արժեք ունի և հիմա հնարավոր չի բոլորի համար, բայց ինչ որ տոկոսով հիվանդների պետք է որ ծրի լինի, այն ինչ որ արում է, հիմա քաղաքային խորհուրդն է վերցրել իրեն վրա, նա պետք է իր վրա վերցնի, ես չգիտեմ, գոնե 10%-ը, 15%-ը, 20%-ը պետք է ծրի լինի, որտեվ ես ամեն օր հանդիպում եմ հիվանդների հետ, որոնք ունեն 6 երեխա, 10 երեխա, բայց անհրաժեշտ է նրանց վիրաբուժություն, և մարդը պաշտպանվածություն չունի, մենք չենք կարող թույլ տալ, որ մարդը մահանա, մեր կոնստիտուցիայում գրված է, սահմանադրությունում գրված է, որ մարդը ապրելու իրավունք ունի, և աշխարհում այդպիսի երկիր գոյություն չունի, որտեղ զրի բժշկություն չլինի, այնտեղ, որտեղ մասնավոր բժշկություն է նույնիսկ, նրանք ունեն իրենց հզոր կենտրոնները, մեզ էլ տվում է, որ այդ մտայնությունը կա, որ այդ զրի կենտրոնները հետամնաց կենտրոններ են, դրանք առաջնակարդ աշխարհին հայտնի կենտրոններ են։ Այսինքն սոս է պահանջում սրտաբանության խնդիրը Հայաստանում։ Այո, այդպես է, ճիշտ բնորոշեցիք, և ես նույնիսկ դիմել եմ Հանրապետության առաջին տիկնոջը, որպեսզի նա իր հովանավորության տակ վերցնի, և աշխարհից որոշակի օգնություն ստանա սրտաբանությունը, բոլոր հիվանդությունները կազմում են 48%-ը, սրտային հիվանդություններից հիվանդացումն ու մահացումը կազմում է 52%, և բնական է, որ ես պահանջում եմ և նախարարությունից և կառավարությունից այդ ուշադրությունը սրտաբանությանը։ Դու քանի տարեկան եք եթե գաղտնիք, չէ՞։ 59 տարեկան, երբևէ փորձել եք, ժամանակ գտել եք ստուգել ձեր սիրտը, ինչպես է այն աշխատող։ Իհարկե, ես ամեն առավոտ զբաղվում եմ վազքով, և հիմա էլ ոտքս լավ չի մի քիչ, որովհետև վերջին անգամ ֆուտբոլ խաղացի, հոդս ծկել եմ, ես ամեն առավոտ ժամը 6-ից, ես ինչ-որ իմիջիալը ասեմ պարոյթեն երիցան, բժիշկներ կան, որ շատ վատ օրինակ են հանդիսանում մարդկանց համար, մի բան կասեն, մի ուրիշ բան կանեն, և շրջապատում, և հասարակության մեջ, ես ինչ-որ խորհուրդ եմ տալիս այն անում եմ։ Դուք մեկ ոչ վազում եք, այսինքն շարժումը կա, չեք ծխում, աշխատում եք պահպանել սնունդը։ Սնունդը ոչ միայն աշխատում եմ պաշտպանել, ես 16 թե 17 տարի արդեն դիետա է, մեր տանը մենք արդեն որպես օրենք կարակի օգտագործումը չկա, մենք միայն բուսական յուղերով ենք օգտագործում, միսը մենք չենք չարաշահում, նո ամիսը 2 կամ մաքսիմում 3 անգամ կարող ենք միսը օգտագործել։ Ամբես որ մենք այդ ետան ինչ ու Վանջարեղեն։ Վանջարեղենը առավոտ մշտական, որպես այդպիսին, հիմնական մեր սնունդը Վանջարեղենը։
Շնորհակալություն եթերում զրուցակցություն հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Ես եւ իմ զրուցակիցը սրտաբան ակադեմիկոս սրտաբանության ինստիտուտի տնօրեն Կարեն Ադամյանը հյուրընկալվել ենք Սևանի ափին մեզ մի փոքր հանգիստ գալու, մեզ սրտին հանգստություն բարգեւելու։